ցավոք ակներ են։ Իդեպ 5 օր առաջ Netflix-ը սկսեց հերացակել How to Become a Tyrant կամ ինչպես դառնալ բռնապետ սերիալը։ 5 օր առաջ։ Եվ եթե համանդրական դատարանի մասին օրենքը այդպիսի հնարավորություն ինձ ընձեռեր, ապա ես ուղղակի կկազմակերպեի դիտում այս դահլիճում եւ կարծում եմ բոլորը դրանից հետո կունենային միանշանակ եզրակացություն, թե ինչի մասին է խոսքը մեր դիմումում։ Բայց քանի որ օրենքը նման հնարավորություն ինձ չի ընձեռում, ուստի ես ընդամենը խորհուրդ կտամ հարգարժան դատավորներին եւ բոլորին, ովքեր մեզ լսում են կամ տեսնում են, դիտեք այդ սերիալը։ Ցավոք դուք կտեսնեք այսօրվա Հայաստանը։ Միտքը ամփոփեմ հետևյալով. Համանդրական դատարան այս գործով պատմական հնարավորություն ունի ոչ միայն լուծելու ազգային ժողովի արտահերտ ընտրությունների արդյունքում առաջացած իրավական վեճը, այլ իր որոշմամբ շատ ավելի հեռուն գնացող հայտ ներկայացնելու, դառնալու Հայաստանի Հանրապետությունում սահմանադրության և սահմանադրական կարգի իրական պաշտպան, դառնալ արդարադատության և անկախ դատական համակարգի առաջնորդ։ Սակայն առաջնորդությունը ունի իր գինը, և դուք պետք է պատրաստ լինեք այն վճարելու, ստանձնելով ձեր բաժին պատասխանատվությունը։ Այդ գինը դժվարին և շարունակական աշխատանք է, որոշումներ կայացնելու համարձակությունը, ճնշմանը դիմակայելու ունակությունը և ինքները ձեզ երբեք չխաբելու բացառիկ ազնվությունը։ Ի վերջո ոչ ոք չի կարող խուսափել վաղվա պատասխանատվությունից, խուսափելով դրանից այսօր։ Բարձր դատարան, ես բազմիցս հանդես եմ եկել դատարաններում, այդ թվում միջազգային, պաշտպանելով Հայաստանի շահերը։ Բայց առաջին անգամ է, որ ես կանխատեսելով ձեր որոշումը ունեմ անհատապես ներքին անարդարության և համընդհանուր պարտության զգացում։ Փորձեմ պարզաբանել համընդհանուր պարտության ռիսկը։ Ինչ վճիռել դուք չկայացնեք, դրանից հետո կյանքը շարունակվելու է։ Բայց ձեր վճռից է կախված, թե ինչ ճանապարհով կընթանա մեր պետությունը։ Մենք բոլորս գիտենք, որ առաջիկա ամիսներին Հայաստանը ստորագրելու է Պուտինի բարերով բարդ, ցավոտ և սուր խնդիրներ պարունակող համաձայնագրեր։ Պարզ է, որ խոսքը գնում է երկրի տարածքների, փոշիացող պատմական իղձերի, ստանձնվող պարտականությունների և զիջումների մասին միջազգային պայմանագրերի մասին, որոնց կյանքի կոչելու հիմնական դերակատարները այս երկրում երկուսն են՝ ազգային ժողովը և դուք, բարձր դատարանը։ Այս գործով ձեր որոշումից է կախված նման ցավոտ հարցերում Հայաստանի շահերը պաշտպանելու հնարավորությունը և գործիքակազմը։ Այստեղ ուզում եմ լինել բացարձակ անկեղծ։ Եթե դուք այսօր համարելու եք, որ այս ընտրությունները լեգիտիմ են, և ազգային ժողովի կազմը ունենալու է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սահմանված համամասնությունը, ապա դուք զրկում եք Հայաստանին ազգային ժողովի քաղաքական հարթակում պետական շահերը բազմակողմանիորեն քննարկելու և պաշտպանելու հնարավորությունից։ Բայց այն ընդամենը հարցի մի կողմ է։ Մյուս կողմից հենց դուք եք վերցնելու ողջ պատմական պատասխանատվությունը Հայաստանի ապագա 100 տարին կանխորոշող ծանրագույն փաստաթղթերի ընդունման համար։ Քանի որ ընտրողների ընդամենը 26%-ով ձևավորված միաբևեր ազգային ժողովում որոշումը փաստացի ընդունվելու է մեկ անձի կողմից, այնպես որ պատմական բեռը լինելու է ձեր ուսերին։ Այդպիսով նման որոշմամբ դուք դες կզրկեք այդ պատմական վճռորոշ փաստաթղթերի քաղաքական համակարգում քննարկման և շտկման հնարավորությունից, ողջ բեռը վերցնելով ձեր վրա։ Հետևաբար ուզում եմ արձանագրենք ձեր ամենաբարդ որոշումը այսօրվա քննարկվող հարցը չի լինելու։ Ձեր մասնագիտական և անհատական ամենաբարդ որոշումները դուք կայացնելու եք այսօրվա որոշումից հետո հաշված ամիսների ընթացքում։ Որոշումը ձերն է, բարձր դատարան։